ուզում եմ հասկանալ, Նիկոլ Փաշինյան, մենք ձեր համար ովքեր ենք, մենք իր համար ովքեր ենք, ինչ ենք, մարդ, որ իր համար պայքարել ենք, բախյա մեզ դուր շպրտե, եթե դուր շպրտե, թո տիրություն արի, ես մենք բոլորս իր համար պայքարում ենք, մեր վարչապետնա, ես ճիշտ ասած ձեզ չեմ ճանաչում իրան, ես Հայաստան այդքան երկար տարի չեմ ապրել, չեմ ընտրել, չգիտեմ ինչա դա, որովհետև ես չեմ տեսը, տես բան, որ վարչապետը իր ազգի հետ սենց վերաբերվի, թուրքի հետ չայ խմի, բայց երեխեքին ոնց հա տանելու կոտորի, իս ձևի ինքը ծնողա, կամ իրա կինը իս ձևի մայրա, իրանք ընդհանրապես մարդ կոչվելու իրավունք չունեն, երևի հողը ափսոս է իրանց համար, որ իրանք այդտեղ թաղվեն, ավել լավա վառվեն, ես անձամբ ես կվառեմ իրանց, ու չեմ էլ վախենում ու հիմա էլ ասում եմ, անձամբ ես, որ իմ երեխեն իր համար այս հողի համար կրվելա, ու ես հիմա դուրսը ապրեմ, այս տղաները, որ կրվել են այս հողի համար հիմա դուրսը ապրեն, ինչ վարչապետ, այն վարչապետ,